Միացյալ Նահանգներն աննախադեպ պատժամիջոցներ կկիրառի Իրանի նկատմամբ, հայտարարել է ԱՄՆ ֆինանսների նախարարը։ Newsmax-ին տված հարցազրույցում Սկոտ Բեսենտն ասել է, որ դրանց մասին ավելի մանրամասն կհայտարարվի հաջորդ շաբաթ։ Դա կլինի տնտեսական մեկուսացման աշխարհում աննախադեպ միջոցների եւ Հորմուզի նեղուցի շարունակական շրջափակման համադրություն, ինչի արդյունքում ոչինչ չի կարող մուտք գործել իրանական նավահանգիստներ կամ դուրս գալ այնտեղից։ Պաշտպանության նախարարն իր հերթին հայտարարել է, որ ԱՄՆ-ն կարող է անվերջ շարունակել Իրանի ծովային շրջափակումը, ինչը նրա պնդմամբ արդեն իսկ տնտեսական լուրջ վնաս է հասցրել, առանց այն էլ տնտեսական մեծ դժվարությունների բախվող Իրանին։ ԱՄՆ ռազմածովային ուժերը կարող են անորոշ ժամանակով պահպանել այսպիսի շրջափակումը, քանզի հերթապահող մեր նավերին կփոխարինեն նորերը, ինչպես արել ենք, եւ այդպես շարունակ, լրագրողներին ասել է Փիթ Հեքսեթը։ Ըստ Associated Press-ի, Խաղաղ օվկիանոսում հերթապահող ամերիկյան Ջորջ Վաշինգտոն ավիակիրն արդեն մի քանի օր է ինչ ուղղություն է վերցրել դեպի Մեծավոր Արևելք։ Նախարարը նաև հերքել է լուրերը, թե Իրանի ծովային շրջափակմանը մասնակցող ամերիկյան Աբրահամ Լինքոլն ավիակիրը պաշարների մատակարարման խնդիրների է բախվում, իսկ ծառայողներն արդեն հոգեբանական խնդիրներ ունեն չափից շատ ծովում անցկացնելու պատճառով։ Հեքսեթն ասել է, որ դրանք լիովին սխալ են ներկայացված։ ԱՄՆ փոխնախագահն էլ հայտարարել է, որ ԱՄՆ-ն Իրանում կհասնի իր երկու գլխավոր նպատակներին՝ կանխել Թեհրանի կողմից միջուկային զենքի ձեռքբերումը եւ պահպանել աշխարհում էներգակիրների կայուն գները։ Fox News-ին տված հարցազրույցում J.D. Vance-ն ասել է, որ ԱՄՆ-ն այս հակամարտությունից դուրս կգա մեջբերում եմ ավելի ուժեղ դիրքերում։ Vance-ը նաև նշել է, որ իր առջև դրված նպատակներին հասնելու համար Թրամփի վարչակազմը դիվանագիտական, ռազմական եւ տնտեսական գործիքներն օգտագործում է շատ ընտրողաբար։ Ամերիկացի պաշտոնյան հավելել է, իրավիճակը մնում է անկանխատեսելի, քանզի Իրանը հաճախ չի կատարում ստանձնած պարտավորությունները։ Մի բան կարող եմ վստահորեն ասել, կարծում եմ սա կավարտվի նրանով, որ Միացյալ Նահանգներն ավելի ուժեղ դիրքում կհայտնվի, Իրանը միջուկային զենք չի ունենա, իսկ Հորմուզի նեղուցը կվերադառնա այնպիսի վիճակի, երբ նավթի եւ գազի գները կայուն կլինեն ամերիկյան ժողովրդի համար։ Թեհրանից առայժմ չեն արձագանքել ամերիկացի պաշտոնյաների հայտարարություններին, ու մինչ Վաշինգտոնից նոր սպառնալիքներ են հնչում, Հորմուզի նեղուցում իրավիճակը մնում է լարված։ Թե ԱՄՆ-ն, թե Իրանը պնդում են, որ իրենք են վերահսկում նեղուցը, որտեղով պատերազմից առաջ փոխադրվում էր աշխարհում սպառվող նավթի 1/5-ը, իսկ այժմ միայն սահմանափակ թվով նավեր են անցնում։ Գիշերը նեղուցում անհայտ ծագման անօդաչուն հարվածել է մի լցանավիտ, ուժասներ չկան։ Համացանցում մի տեսանյութ է տարածվել, որում երևում է, թե ինչպես է ծովը լցված նավթը տարածվել Իրանի Քեշմ կղզու ափերին։ Ըստ BBC Verify-ի նավթն արտահոսել է ավելի վաղ Հորմուզի նեղուցում խոցված մեկ այլ լցանավից։ Իրանն իր հերթին պնդել է, որ Հորմոզգան նահանգում MQ-9 անօդաչու է ոչնչացրել։ Այս մոդելի անօդաչուները տարիներով կիրառվել են ռմբակոծության եւ հետախուզական առաքելություններում։ Ըստ Al Jazeera-ի փետրվարին պատերազմի սկսվելուց ի վեր ԱՄՆ-ն տասնյակ այսպիսի անօդաչուներ է կորցրել։ Այս ֆոնին Իրանը հայտարարել է, որ Հորմուզի նեղուցի կառավարման ռազմավարական գործողությունների ծրագրի ընդհանուր սկզբունքները համաձայնեցվել են խորհուրդների հարցերով խորհրդարանական հանձնաժողովի նիստում։ Հանձնաժողովի խոսնակ Վալիուլլահ Բայատին իրանական Թասլիմ գործակալությանն ասել է, որ դրանով մեջբերում են ԱՄՆ-ին, Իսրայելին եւ թշնամական երկրներին պատկանող նավերին եւ տեխնիկային արգելվում է անցնել նեղուցով։ Սա պայմանավորված է նրանով, որ այս երկրները Հորմուզի նեղուցն օգտագործել են մեր երկրի դեմ թշնամական գործողություններ իրականացնելու համար եւ անարդար ու ագրեսիվ գործողություններ են կատարել Իրանի ժողովրդի դեմ։ Այս ընթացքում իսրայելական զինուժը շարունակել է Իրանի աջակցությունը վայելող եւ արևմուտքի կողմից ահաբեկչական ճանաչված Հեզբոլլա շարժման դեմ գործողությունները Լիբանանի հարավում։ Իսրայելական ռազմական ինքնաթիռներն ու անօդաչուները պարբերաբար հարվածներ են հասցրել Տյուրոս քաղաքին, նաեւ մի շարք այլ բնակավայրերի։ Լիբանանի վարչապետը հանդիպել է երկրում ԱՄՆ դեսպանի եւ Լիբանանի հատուկ ռազմական համակարգման խմբի ղեկավարի հետ քննարկելու բանակցային շրջանակի ռազմական կողմը եւ երկրի հարավում տեղի ունեցող իրադարձությունները։ Ինչպես հայտնում է Լիբանանյան ազգային լրատվական գործակալությունը, Նավաֆ Սալամը պնդել է, որ Իսրայելը պետք է դադարեցնի ավերիչ գործողությունները եւ Լիբանանի տարածքից իր զորքի դուրսբերման հստակ ժամանակացույց սահմանի։